շատ պետություններ սիրում են պարծենալ իրենց անհավատալի ռազմական ուժով։ Բայց որոշ պետություններում ամեն ինչ հակառակն է։ Չկա հզոր բանակ, նրանք ուղղակի չեն կարող իրենց այդպիսի բան թույլ տալ, կամ էլ հետաքրքրված չեն մեծ ռազմական ուժով։ Որոշ երկրներ իրոք զարմացնում են։ Եթե հետաքրքրեց, ապա հավանեք տեսանյութը և բաժանորդագրվեք ալիքին։ Եվ այսպես, որ երկրները ունեն աշխարհի ամենաթույլ բանակները, եկեք պարզենք միասին։ Հյուսիսային Մակեդոնիա։ Հյուսիսային Մակեդոնիան ոչ մեծ երկիր է, որը Բալկանյան թերակղզում դեպի ծով ելք չունի։ Նրա բնակչությունը 2 միլիոնից մի փոքր ավել է, իսկ տարածքը 380 անգամ փոքր է Ամերիկայի տարածքից, այնպես որ զարմանալի չէ, որ ԱՄՆ-ի ռազմական բյուջեն մի փոքր շատ է։ Մի փոքրը նշանակում է, որ նա 7000 անգամ մեծ է Մակեդոնիայի ռազմական բյուջեից։ Մակեդոնիան բանակի վրա ծախսում է 108 միլիոն դոլար, այսինքն պաշտպանության համար Մակեդոնիան օգտագործում է իր ընդհանուր բյուջեի 0.85%-ը։ Եվրոպայում միջինը բանակի վրա ծախսում են 1.3%-ը, իսկ Ամերիկայում 3.4%-ը։ Դրա հետ մեկտեղ Մակեդոնիան միշտ կոնֆլիկտի մեջ է արևան Ալբանիայի հետ։ Ամեն դեպքում համեմատաբար այդպիսի քիչ գումարը բավարարում է ցամաքային բանակի և ռազմաօթային ուժերի համար, քանի որ Մակեդոնիան ելք չունի դեպի ծով, չունի ռազմածովային ուժեր, բայց իրեն ունի 14 տրանսպորտային ուղղաթիր և 4 ռազմական։ Մակեդոնիայի բանակը կազմված է ընդամենը 13000 մարդուց և նրանցից 5000-ը պահեստազորային են, այնպես որ քիչ հավանական է, որ Մակեդոնիան գրավի աշխարը, որովհետև պատերազմի ժամանակ ամեն դեպքում շատ կարևոր է զորքի քանակը, բայց չնայած որ Մակեդոնիան քիչ գումար է ծախսում բանակի վրա, այն ծախսում է նպատակա ուղված, օրինակ ամեն տարի նրանք ռազմական ուղղաթիռից իջեցնում են Սանտա Կլաուսին միջերկրային օդանավակայանում։ Բոսնիա և Հերցեգովինա։ Ասում են, որ ադամանդները ստեղծվում են ճնշման տակ, բայց Բոսնիա և Հերցեգովինայի բանակի դեպքում դա այդքան էլ այդպես չէ։ Սա արևելա եվրոպական երկիր է, որը ստեղծել է իր բանակը հենց Բոսնիական պատերազմի ժամանակ 1992 թվականին։ Այդպիսի ուշացումից և սահմանափակ ռեսուրսներից զինված ուժերը կազմավորվել են ումից որ պատահի, որի մեջ են մտնում նաև հանցավոր խմբի անդամները։ Չնայած բանակի 2000-ական թվականների համազգեստին երկրում այդքան էլ շատ բան չի փոխվել, Բոսնիա և Հերցեգովինային ունի առափնյա տարածք 19.3 կիլոմետրից մի փոքր շատ, բայց նրան չունի ռազմածովային նավատորմ։ Ռազմաօթային ուժերում կան ընդամենը 19 ուղղաթիռ, բայց երևում է, որ նրանք պաշտպանության համար չեն նախատեսված։ Երկրի ամբողջ ոչ մեծ ուժը կենտրոնացած է ցամաքային զորքերի վրա, որը բաղկացած է ընդամենը 10500 զինվորից։ Նաև Բոսնիա և Հերցեգովինայի հնարավորությունները թույլ են տալիս պահել 6000 մարդու պահեստազոր, և ոմանք մտածում են, որ այդ պահեստազորը ուղղակի գոյություն չունի, բայց չնայած զինվորների սակավությանը, այս երկրին ունի բավականին մեծ ռազմական բյուջե 165 միլիոն դոլար։ Այս թիվը վերջերս գրավեց իրենց քաղաքացիների ուշադրությունը, որոնք հարց էին տալիս, ինչի վրա են ծախսում իրենց գումարները, իսկ 2012 թվականին երկրի նախագահ Միլորակ Դոդզիկը հայտարարեց, որ բանակը պետք է նորից կազմավորել կասկածելի մեծ ծախսերի և վատ արդյունքների պատճառով։ Զինված ուժերը ամեն դեպքում չկազմավորեցին, բայց երբ հենց կառավարությունն է համարում, որ բանակը անօգուտ է, դա չի կարելի ընդունել որպես հզորության նշան։ Սուրինամ։ 40 տարվա ընթացքում Սուրինամում եղան միանգամից 2 իշխանափոխություն, նաև քաղաքացիական պատերազմ, և այս ամենի պատճառով երկրի բանակը շատ թուլացավ։ Դա երկիր է Աֆրիկայում, որտեղ խոսում են իդերլանդերեն, նրան ոչ ռազմական նավեր ունի, ոչ ինքնաթիռներ, ոչ էլ մեքենաներ, իսկ այն ինչ կա արդեն վաղուց հնացել է։ Սուրինամի զինված ուժերը կազմված են 1850 հոգուց, դրա հետ մեկտեղ երկրի ամբողջ բնակչությունը կազմում է ընդամենը 600000 մարդ։ Ընդհանուր առմամբ այսքան բանակն էլ երևի կհերիքի, եթե տեխնիկայի հետ խնդիրներ չլինեին։
Հիմա Սուրինամի ռազմաօթային ուժերում կան ընդամենը 3 ուղղաթիռ։ Ռազմաձովային ուժերում եւ սահմանի վերահսկման համար իրավիճակը այդքան էլ լավ չէ։ Այդտեղ ընդամենը 3 վերահսկող նավեր են, որոնք գնվել են 1970-ականներին, բայց 2010 թվականի սկզբին նրանք այնքան էին հնացել, որ այլևս չաշխատեցին։ Եվ 2012 թվականին իշխանությունները գնացին նոր նավեր։ Մինչև այդ Սուրինամը բավարարվում էր այլ երկրների նվիրատվություններով, քանի որ այդ բոլոր իշխանափոխությունները եւ կոնֆլիկտները հզոր հարված էին հասցրել երկրի տնտեսությանը։ Դա չէր կարող չարտացոլվել բանակի վրա, այնպես որ զարմանալի չէ, որ Սուրինամի ռազմական բյուջեն ընդհանուր 65 միլիոն դոլար է։ Դա հերիք չէ անգամ F-35 կործանիչ գնելու համար, եւ ինչպես թշնամիներին հեռու պահել առանց կործանիչների, բայց հնարավոր է օգտագործեն դրանց կարդոնե տարբերակը։ Սոմալի 1991 թվականից սկսած, երբ Սոմալիում տապալվեց կառավարությունը, երկրում քաղաքացիական պատերազմ էր գնում։ Դրա պատճառով բանակի կազմավորումը դարձավ շատ դժվար։ Չնայած Սոմալիի բանակը կազմված է 20,000 հոգուց, դա Կաթիլի օվկիանոսում համեմատաբար երկրի բնակչության հետ, որը գերազանցում է 15 միլիոնը, իսկ ներսի մշտական կոնֆլիկտների պատճառով բնակչության զգալի մասը գտնվում է ոչ պաշտոնական զինված խմբերում։ Դա նշանակում է, որ բանակի ունեցած 100 զրահատեխնիկան և 10 տանկը սովորականում օգտագործում են ներքին խնդիրները լուծելու համար, այլ ոչ թե սահմանների պաշտպանության։ Եթե հարևան երկրները հարձակվեն Սոմալիի վրա, երկիրը ուղղակի չի կարողանա պաշտպանվել։ Սոմալին ունի Աֆրիկայի ամենաերկար առափնյա սահմանը, բայց մինչև 2012 թվականը քաղաքացիական պատերազմի պատճառով նրան գրեթե նավատորմ չուներ։ Նաև նույն տարում միավորված արաբական էմիրությունները օգնեցին Սոմալիին և գումար տրամադրեցին նավատորմի համար, բայց անգամ այս օգնությամբ Սոմալիի ռազմական բյուջեն կազմում է ընդամենը 62 միլիոն դոլար։ Համեմատության համար Ամերիկայի բյուջեն 12 անգամ շատ է, 750 միլիարդ դոլար։ Մենք գիտենք, որ Ամերիկայում ամեն ինչն է շատ, բայց դա ուղղակի ծիծաղելի թվեր է 15 միլիոն բնակչություն ունեցող երկրի դեպքում։ Բուտան։ Բուտանի թագավորությունը մի փոքր երկիր է հարավ-արևելյան Ասիայում, և նա հայտնի է իր վանականներով և վանքերով, այլ ոչ թե զինվորներով, չնայած երկուսն էլ գտնվում են հետաքրքրության նույն աստիճանում։ Սա երկիրը առանց ելք դեպի ծովը զբաղեցնում է 38,000 քառակուսի կիլոմետր տարածք, Մերիլենդ նահանգից մի փոքր մեծ։ Բուտանի բանակը կազմված է 7,000 հոգուց, նրա մեջ չկա ծովային նավատորմ, քանի որ անհրաժեշտություն չկա, և նրանց երբեք պետք չեն եկել տանկեր, բայց այս բանակում կա 2 ուղղաթիռ և 27 զրահատեխնիկա, որոնք հետևում են երկրի անվտանգությանը։ Նրանք օգնեցին, երբ Բուտանը ստիպված էր առաջին անգամ պատերազմել 2010 թվականին, ընդդեմ հարևան ոչ մեծ հնդկական անջատողականների խմբի։ Այդ ժամանակ Բուտանի բանակում կար 6,000 զինվոր, և նրանք կարողացան հաղթել թշնամուն, բայց քանի որ այս երկրում չափազանց քիչ է բնական ռեսուրսները և քարքարոտ տեղանք է, Բուտանը շատ քչերին է հետաքրքիր ռազմական առումով։ Կոստարիկո։ Ինչքան էլ զարմանալի չէ, Կոստարիկո երկիրը առանց իրական բանակի կարողացել է գոյատևել 70 տարուց ավելի։ Սարսափելի քաղաքացիական պատերազմից հետո 1948 թվականին բանակը ամբողջովին կազմավորվեց, որպեսզի իշխանությունները այլևս չկարողանային օգտագործել այն իրենց քաղաքացիների դեմ։ Բանակի փոխարեն հիմա գործում է Կոստարիկոյի հասարակական ուժերը, որի մեջ մտնում են քաղաքացիական գվարդիան և օթային վերահսկման ծառայությունը։ Դրանց մեջ մտնում են 12,000 սպա, որոնք զբաղվում են օրինապաշտության վերահսկմամբ, պայքարում են թմրանյութերի դեմ և պաշտպանում երկրի սահմանները։ Իհարկե նրանք այդքան էլ լավ չեն զինված այդ առաջադրանքների կատարման համար։ Մինչև 2018 թվականը նրանց ունեին 70 հասարակ նավակ, որոնցով վերահսկում էին երկրի առափնյա սահմանները 1288 կիլոմետր տրամագծով, բայց դրանից հետո Միացյալ Նահանգները նրանց տվեց 3 նավակ, 2 հետախուզական նավակ և 4 զուգաթիռ, չնայած որ նրանց մեջ զենք չկար։ Կոստարիկոն միշտ սպասում է այլ երկրների օգնությանը, բայց այն որ նա բանակ չունի, կա իր օգուտները։ Դա այն է, որ երկիրը պարտավորված չէ գումար ծախսել ռազմական տեխնիկայի և զինվորների մարզելու վրա։ Նա կարող է իր բյուջեի 7%-ից ավելին ծախսել կրթության վրա, դա ավելի շատ է, քան 5%-ը, որը ծախսում է Ամերիկան, կամ էլ ՈՒԱՆ-ը, որը կրթության համար նախատեսել է
1%-ից մի փոքր ավելին։ Կենտրոնանալով կրթության վրա, Կոստա Ռիկոն ուզում է ունենալ լավ տեղեկացված հասարակություն, որը կապահովի կայունությունը եւ թույլ չի տա քաղաքացիական պատերազմներ։ Այսօր դուք իմացաք աշխարհի ամենաթույլ բանակները ունեցող երկրների մասին եւ նրանց օրինակով հասկացաք թե ինչքան կարեւոր եւ անհրաժեշտ է երկրի համար հզոր բանակ ունենալը, որպեսզի խուսափեն քաղաքացիական պատերազմներից եւ արտաքին թշնամու հարցակումից։ Եթե հավանեցիք, բաժանորդագրվեք ալիքին եւ լայքեք տեսանյութը։ Նաեւ եթե այս տեսանյութը հավաքի մեծ ակտիվություն, հնարավոր է դուրս գա երկրորդ մասը, այնպես որ ամեն ինչ կախված է հենց ձեզնից։